Մեզի ոչ մեկ բարոյական իրավունք չունի ձերքեր զենք վայր դնելու մասին խոսի, բաց արձակ, եթե ինչ-որ մեկը կփորձի անգամը, տես փորձ անի, ինքը ղալատար է, ինքը կեղդ է, իրից կեղդ է նա, իմ ընկերը կլնի, իմ երեխեն կլնի, իմ աղբերը կլնի, իմ քուրը կլնի, ամենատագան ստորը նա, եթե ինքը չի ուզում պայքարի ես իմ մատության, իմ ազգի փրկության համար, եթե իմ ազգը կործանվում այսօր, եթե կեղդերի նման մարդկանց համար 800 հեկտարը ամպեր փողեր են, ես թկած ունեմ այդ մարդկանց, այդ կեղդնովա, որ ինձ ազգի զենքը դիրծած, այդ ողորմելի նովա, ինքը իրանից ոչ մի բան չի ներկայացնում, դրանք ինձի զենք չեն տվել, թե իմ 19 տարեկան ժամանակ, թե իմ այսօրվա 46 տարեկան ժամանակ. Փոխանցեմ, որ հասկանամ վերջը, մեռնեմ ձեզի, իմ ազգ, իմ հարազատը, դու էլ ես իմ հարազատը, այստեղ սաղդ կայնազներ, իմ համար տարբերություն չկա, ձեր համար եմ, բոլորի համար եմ, այն իմ 8 տարեկան աղջկա, այն 6 ամսական թորնիկի, այն իմ 100 տարեկան պապիկի ու տատիկի համար եմ։ Բանակցություններին ովքեր ներգրավացել, կասեք։ Բանակցությունները բոլոր մեր ընկերները սաղ է գալիս, են փարկաստու գալիս, այնպես չէ որ չեն գալիս, բայց եթե պետք է գան իչոր մեկը գա, իմ ընկերը կլնի, մերը քուրը աղբերը կլնի, եթե պետք է գասի աղբերը արունահեղություն, նախ թող մտածի, մինչև իրա գալը, խիա գալիս այդպես։ Երկրորդն էլ աղբեր ջան, մենք չենք ասողը, դու գաս կամ չգաս, ուզում ես գաս, արի, խնդիր չունես, չես ուզում, մի արի, մի ասա, դու իր կտաս կամ դու չես, այո, եթե ինչ-որ մի հատ կեղ, կեղ նպատակներով ուզում ա գա մեր գործը խանգարի, դու բացարձակ։ Առաջին օրը քանի գրող ա եղել ձեր վրա, կներեք։ Երկու գրող։ Երկու գրող, դա մինչև երբ, մինչև որ ժամը, եթե կարելի։ Մինչև ժամը 12-ը։ Մինչև ժամը 12-ը երկու գրող ա եղել, Վանոյանը սպանվել այդ գրողների ժամանակ, թե գրողներից առաջ։ Գրողներից առաջ։ Գրողներից առաջ, այսինքն ինքը դիմադրելով ներսում է, այսպես։ Այո։ Որ շատ խնդրենք այդ ներսի մտնելու պահը կնկարագրի, որտեղ հանրությունը ոչ մի բան չգիտի։ Եթե իհարկե դեմ չէ, եթե Վանոյանը հենց սպանվել է, այդ Վանոյանը սպանվել է, ժողովուրդը մենք խախանդ ենք եղել, մենք կայնած ենք եղել, սկսել է կրակոցները իր կողմից։ Դուք վիրավորներ ունեցել եք։ Այո։ Ո՞վ վիրավորը։ Մեր Սմբատը, մեր Հովիկը։ Հիմա ցիկ կարող եք ասել ոստիկանները։ Չկա ոստիկան չունի։